Rubon Kasigori. Չնան չի ասում։ Եթե հանկարծ Rubon Gori-ն ասի, ես լավ, նարի վերջ տանք ու վատ բաներ չմտածենք։ Ես վերջին օրն է հանգիստ խաղալ անցկացնեմ ու վերջ։ Երազում եմ այդ պահի մասին, երբ ենք լինելու այնտեղ։ Կանադայում եղել ես։ Չէ, Եվրոպայում մի քանի երկրներում եղել եմ պապայի հետ, բայց Ռուսաստանում էլ, բայց օվկիանոսից այն կողմ ոչ։ Դու ես ուրեմն Հայաստանից դուրս չեմ եղել։ Լուրջ, բայց լավ չեղավ։ Ինչ է որ Ռուբոն տեսավ մեզ։ Ոնց է հիմա։ Դե խմեց, քնեց, դե ազդեց վրան, խոսում էի, հետը կոպերը փակեց։ Վիկա ջան, մեղք է Ալան, հետը լավ եղիր։ Լավ։ Ցտեսություն։ Լավ, Վահեն, ասեք, որ վաղն անպայման կգամ, շատ եմ կարոտել։ Վահեն էլ քեզ է շատ սիրում, ինքն էլ է քեզ կարոտում։ Լավ, ցտեսություն։ Ցտեսություն։ Յա, Էմա ջան, ես ոնց է կար չնկատեցինք։ Արի, արի նստի, անցի։ Դե հովիկը դուրս էր գալիս, այդ պահին ես էլ ուզում էի դուրը թակել։ Ես էլ մտածեցի, որ ձեզ եմ նկատողություն անում, բայց ինքս եմ դուրը բացողում։ Լավ, խոսա։ Խոսա, խոսա, մի լռի։ Ինչ կա, խոսա։ Դե խոստացել էի Վարուսյանին, որ պիտի հանդիպենք, հանդիպեցինք։ Իսկ ինչ էր խոստացել, չեմ հասկանում, չխոստանեիր։ Հնարավոր չէր։ Դբրուշիկ, դա քո ինչ գործնա, ինչի ես խառնվում, հա։ Լավ եմ անում։ Բամահերը, բամահերը, այդ տղեն այնտեղ տապակվում է, իսկ դու Վարուսյանին խոսք ես տալի, որ հանդիպես, ու հերիք չի խոստանում, իսկ մի հատ էլ գնում ես հանդիպման։ Լսի, ինչ ես ուզում դու ինձնից, իզուր եկա, հա։ Բայ, մահերն ուրա։ Այ, ինձ մահերը չի հետաքրքրում։ Սուտ ես ասում։ Կներես Էմա ջան, այս մի հարցով թփրուշիկը ճիշտ է, մահերը չի կարող քեզ չհետաքրքրի։ Բա պատը չոփ խրենք, Ռաֆոն ես մի բանում ինձ հետ համաձայնեց։ Չասեցիր ուրա մահերը։ Լսի, ասում չգիտե։ Լրիվ ձեռ ես քաշել, հա։ Այո։ Չես կարող։ Կարող եմ։ Խոսա Ռաֆո։ Ինչ ասեմ։ Ինչ որ ես ասեցի։ Իսկապես Էմա ջան, ինչ խաբար Մհերից։ Հա, ոնց եք։ Լավ։ Ամեն ինչ արեցիք։ Ամեն ինչ արել եմ։ Բոլոր թղթերը ափոստլով արված են։ Հա, պատրաստ եմ։ Հա, սիրահարներ, նոր կյանքի պատրաստ եք։ Հոն առաջ, ուրախ, համարձակ, լավ սպասումներով, նոր կյանքի սպասումով։ Նանա, ուրախություն չեմ տեսնում դեմքիդ, ի՞նչ է պատահել։ Ռուբոն մեզ տեսավ։ Ի՞նչ։ Հա, Ռուբոն տեսավ մեզ։ Որտեղ։ Նախարարությունում։